Երեկ ու այսօր ևս համացանցում բուռն քննարկվում է Միկա Ղափլանյանի ու Մարիամ Ադամյանի գեղեցիկ հարսանիքը։ Միգուցե քննարկումները շատ են այն պատճառով, որ զույգը երկար ժամանակ լրում էր իրենց հարաբերությունների մասին և համատեղ հրապարակումներ էլ։ Միայն այսօր Միկան համատեղ հոլովակ է հրապարակել, կազմված հարսանիքի դրվագներից ու հուզիչ պահերից։ Առաջարկում ենք դիտել այն։ Ներկայացնում ենք նաև մի քանի այլ լուսանկար։